հարգարժան նախարարներ և շատ սիրելի ժողովուրդ։ Այսօրվա ավետարանը և քարոզը ընտրել եմ Մարկոսի ավետարանից։ Ուզում եմ ձեզ համար այդ ընտրեցել։ Դարձյալ Երուսաղեմ եկան և միշտ նա այնտեղ տաճարում շրջում էր, նրա մոտ եկան քահանայապետերը, օրենսգետները և ծերերը ու ասացին նրան. ինչ իշխանությամբ ես դու այդ անում և ով տվեց քեզ այդ իշխանությունը։ Հիսուս պատասխան տվեց և ասաց նրանց. ես էլ ձեզ մի բան հարցնեմ, պատասխանեցեք ինձ, և ես ձեզ կասեմ, թե ինչ իշխանությամբ եմ այս անում։ Հովհաննեսի մկրտությունը երկնքից էր, թե մարդկանցից, պատասխանեցեք ինձ։ Նրանք իրար միջև խորհում էին ու ասում. եթե ասենք երկնքից, մեզ կասի, իսկ ինչու նրան չհավատացին։ Իսկ եթե ասենք մարդկանցից, ժողովրդից ենք վախենում, որովհետև բոլորը գիտեին, թե Հովհաննեսը մարգարե էր։ Պատասխան տվեցին և ասացին Հիսուսին. չգիտենք։ Եվ Հիսուս նրանց պատասխանեց և ասաց. ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ այս անում։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, ահա տեսնում ենք մի իրավիճակ, որ փարիսեցիները, սադուկեցիները, օրենսգետները, ծերերը, ամբողջ հրեական, կրոնական, այսպես ասած, վերնախավը Հիսուսին հետապնդում էր, որպեսզի նրան ծուղակը գցեր, գտներ այնպիսի բաներ, մեղքեր, որի համար նրան կդատապարտեր մահվան։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ Հիսուս մարդկանց մեջ էր, շրջում էր, քարոզում էր, մարդկանց կյանքերի մեջ փոփոխություններ էր բերում և հրաշքներ էր գործում, ինչը դուր չէր գալիս փարիսեցիներին, միգուցե նաև նախանձով էր լցնում նրանց։ Եվ ահա տեսնում ենք, որ որևէ հնար չգտնելով, հանկարծ մեկ օր Քրիստոս մտնում է տաճար, իր ձեռքն է առնում փայտիկը, ճիպոտը և այնտեղից վտարում է աղավնավաճառներին, լումայափոխներին ու վաճառականներին։ Ահա այս փաստը այլևս գազազեցնում է հրեական ամբոխին և կրոնավորներին, որովհետև Քրիստոս դիպչել էր նրանց իշխանությանը, բայց ամենավտանգավորը այն եղավ, որ Քրիստոս դիպչեց նաև նրանց գրպաններին։ Ահա սա այլևս աններելի արարք էր Քրիստոսի կողմից։ Մահվան երկհարկա դատավճիռը այլևս գործված էր, հանցանքը գտնված էր, և ահա շտապելով ամբողջ ծերակույտը և բազմությունը մոտեցավ Քրիստոսին և հարց տվեց, թե այնինչ, որ դու անում ես, ինչ իշխանությամբ ես անում, ով է քեզ թույլ տվել, որ դու նման բաներ անես։ Իհարկե սա սոփեստական փիլիսոփայություն էր, և այս հարցադրումը իր մեջ այլևս ծուղակ ուներ լարված Քրիստոսի դեմ։ Քրիստոս լավ հասկանալով մարդկանց սրտերի մտքերից եկածը, հասկացավ, թե մարդկային հնարամտությունը կամ չարությունը աստվածային իմաստությանը ինչպես էր ցանկանում խաբել, բայց իր աստվածային իմաստությամբ մեկ ուրիշ հարցնվեց նրանց։ Չհերքելով, չմերժելով, որ այդ հարցին կարող է պատասխանել։ Ասաց մի հարցեր ես ձեզ տամ, և դուք ինձ պատասխանեք։ Հովհաննես մկրտչի քարոզչությունը, ապաշխարության մկրտությունը
երկնքից է, Աստծուց է, թե մարդկանցից, պատասխանեցեք ինձ։ Իհարկե Հովհաննես Մկրտիչը մարգարե, Քրիստոսի ազգականն էր, հրեաների համար սիրված, սուրբ և մարգարե։ Բայց Հերովդես թագավորի ժամանակ գլխատվեց Հովհաննես Մկրտիչը ճշմարտությունը բարձրաձայնելու պատճառով։ Եվ հրեաները, փարիսեցիները վախեցան այս հարցադրումից։ Ինչ անեն, որովհետև ժողովրդի բազմությունը ներկա է, պիտի պատասխան տան։ Մտածեցին, եթե ասենք Աստծուց է Հովհաննես Մկրտչի քարոզչությունը, ապա Քրիստոս մեզ կասի, բա որ Աստծուց է, ինչու չհավատացին։ Եվ շարունակության մեջ մտածում են, իսկ եթե ասենք, որ մարդկանցից էր, ապա մարդկանցից էին վախենում, որովհետև այդ մարդիկ ճանաչում են Հովհաննես Մկրտչի մարգարեները։ Մի կողմից վախենում են Աստծուց, մյուս կողմից մարդկանցից։ Մյուս կողմից գլխատել էին Աստվածայինը, գլխատել էին ճշմարտությունը և բոլոր դարերում են իրար կեսերներ, անընդհատ տեսնում են, որ գլխատվում է ճշմարտությունը, գլխատվում է Աստվածայինը, բայց և նաև մյուս կողմից ոչ միայն մեղք է գործվում Աստծո նկատմամբ, ճշմարտության նկատմամբ, մյուս կողմից մեղք է գործվում նաև Աստծու կողմից ստեղծված և արարված մարդկանց նկատմամբ։ Ահասուտը և կեղծիքը և Աստծուց է վախենում և նաև մարդկանցից։ Եվ ահանրեցին մի պատասխան, որը որ շատ անորոշ էր, ասացին չգիտենք։ Ամենավատ բանն այն է, որ մարդ մի բան գիտի իր հանցանքները, գիտի իր մեղքերը, գիտի իր կեղծավորություններն ու պղծությունները, բայց դրանից հետո անգամ, երբ որ աստվածային հայտնությամբ այդ ամենը բացահայտվում է, շարունակում է խաբել, շարունակում է լռել։ Իսկ ճշմարտությունը աստվածային է և անհնար է լռեցնել։ Եվ ասացին չգիտենք, ինչը որ նրանց դատապարտությունը եղավ։ Իսկ Քրիստոս ինչ ասեց, ասաց գրված է, իմ հոր տունը աղոթքի տուն է, իսկ դուք այն վերածել եք ավազակավորչի։ Բայց Քրիստոս ասում է գրված է։ Իսկ եթե մի բան գրված էր, օրենքի գրքերում, մարգարեների գրքերում, ուրեմն փարիսեցիները և սադուկեցիները այդ լավ գիտեին։ Բայց արյուտես ինչքան էր, որ լավ գիտեին, անգիր գիտեին, միևնույն է, իրենց կյանքի մեջ չէին կիրառում Աստծու խոսքը։ Եվ Աստծու խոսքը մնում էր միայն նրանց շրթերի վրա, նրանց բերանների վրա, բայց Աստծո ներկայությունը իրենց սրտերի մեջ չունեին։ Եվ սա է պատճառը, երբ որ Աստված մարդացավ, եկավ աշխարհ, ճշմարտությունը եկավ աշխարհ, բախում տեղի ունեցավ, կեղծիքի մարդու կողմից հնարված և ճշմարտության միջև, Քրիստոսի միջև։ Եվ այս դեպքում մենք տեսնում ենք, որ Քրիստոս, արդարությունը և սատանան, կեղծիքը վեճի մեջ են բռնված։ Բայց Քրիստոս այստեղ իր աստվածային իմաստությամբ հաղթող է դուրս գալիս։ Եվ հետևություն մեզ համար, եթե հետևենք Քրիստոսին և ճշմարտությունը մշտապես, հաղթող պիտի դուրս գանք։ Իհարկե, մեր կյանքում ևս տեսնում ենք, որ այն մարդիկ, ովքեր որոշակի հաջողությունների են հասնում, որոշակի շնորհներ ունեն Աստծուց, տեսնում են, որ այդ մարդկանց նկատմամբ նաև նախանձ կա։ Եվ նախանձից ելնելով շատ-շատերը մեր նկատմամբ, բոլորիս նկատմամբ և այդ աստվածային շնորհների նկատմամբ կարող են հակառակություններ անել։ Ահա սա նրա մասին է, որ Ավետարանը կասի, ամեն մեղք կներվի, բացի Սուրբ Հոգու դեմ հայհոյությունից։ Իսկ ո՞րն է Սուրբ Հոգու դեմ հայհոյությունը, որ բոլոր այն շնորհները և օրհնությունները, որ Սուրբ Հոգին տվել է մարդուն չարի կողմից և չարը իրենց մեջ ունեցող մարդկանց կողմից, այն կարող է չգնահատվել։ Եվ չգնահատվելով այդ շնորհները, մենք մի տեսակ նաև արհամարհում ենք Սուրբ Հոգու, ինչը այլևս մեզ համար դատապարտություն է։ Ձերներ, Հերովդեսի կողմից ճշմարտությունը գլխավորելուց անցել է 2000 տարի։ Ահա այս
օրերին մեր իրականության մեջ տեսնում ենք, որ դարձյալ ծնվում են այնպիսի մարդիկ, ովքեր փորձում են Աստծո խոսքը տարածել, ովքեր փորձում են Աստծո խոսքը քարոզել, բայց այսօր ևս աշխարհում գոյություն ունեն փարիսեցիներ, սադուկեցիներ, եւ այս փարիսեցիները դարձյալ փորձ են գլխատելու սրբությունը, գլխատելու եւ վերացնելու Աստծո խոսքը։ Բայց ես իմ շնորհակալությունը անկեղծ ուզում եմ հայտնել մեր երկրի ղեկավարին, մեր վարչապետին, որ 2000 տարի անց մեր վարչապետը Հերովդեսի պես չի գործում, այլ գործում է ճիշտ հակառակը։ Մեծարգո պարոն վարչապետ, ահա այս օրերին մենք տեսնում ենք, որ եկեղեցին հարց այստեղ ես չեմ, իմ անձը չի, իմ կերպարը չի, մեկ բանը, իմ շուրթերով ես չեմ խոսում, Աստված խոսում է մեր բերանով, երբ որ այդ բերանը փակում են, լռեցնում են նաև Աստծո խոսքը, իսկ Աստված խոսում է մի պայմանով, որովհետև սիրում է իր ժողովրդին, որովհետև ուզում է, որ իր ժողովուրդը Աստծո խոսքը լսի։ Ահա պարոն վարչապետ, ձեր ներկայությունը այս բերանի բաց պահելն է, որ Աստված շարունակի իր ժողովրդի հետ խոսել, որ այս ականջները մաքուր խոսք լսեն, Աստծո խոսք լսեն, որպեսզի կարողանան նաև փրկվել։ Ինչի համար իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ։